Շնորհակալություն, պարոն Փաշինյան, դուք հոկտեմբերի 24-ին և այսօրվա ձեր ելույթներում բավական հանգամանալի անդրադարձաք Հայաստանի Հանրապետության տարածաշրջանային քաղաքականությանը, մասնավորապես և Իրանի հետ քաղաքականությանը կապված աշխարհային քաղաքական գործոնի ազդեցության հետ նաև և Հայաստանի հետ և Ռուսաստանի հետ Ադրբեջանի հետ մեր հարաբերությունները հասկանալու ես ուզում էի անդրադառնալ նաև հայ-թուրքական հարաբերություններին, հատկապես այն պարագայում, երբ մեր սահմանը փակ է Թուրքիայի հետ թուրքական կողմի նախաձեռնությամբ, պատճառաբանությունը իհարկե նախապայմանների նրանց քաղաքականությունը Արցախյան հարցի հետ կապված, և Թուրքիայի հետ մենք չունենք դիվանագիտական հարաբերություններ, ունենք որոշակի տնտեսական հարաբերություններ ըստ երևույթին առևտրի տեսքով միջնորդավորված այլ երկրների տարածքով, ունենք օդային կապ Երևան-Ստամբուլ և երևի թե այդքանը, բայց պաստորեն մենք ամիջական հարևանության մեջ գտնվելով մշտապես ունեցել ենք մեծ ցանկություն բնականոն ընթացքի բերել հայ-թուրքական հարաբերությունները, միշտ գնդակը եղել է իրենց դաշտում, վերջերս էլ մենք շատ բարեկամական ժեստ արեցինք և Թուրքիային հետ վերադարձրեցինք սահմանախախտ պատանին, որը կարծում եմ հարաբերությունների դրական դինամիկայի կարևոր տարր կարող է լինել, բայց Թուրքիան մնում է անդրդվելի և նաև ցեղասպանության ճանաչման հարցում իր մեժողական գոշտ քաղաքականությամբ։ Ուզում եմ, որ ներկայացնեք ձեր մտածումը, հնարավոր է որևէ նոր նախաձեռնություն ինչ-որ պատուհան տեսնելու հայ-թուրքական հարաբերություններում, թե մենք ուղղակի պետք է ելնելով Թուրքիայի հետ գոշտ դիրքորոշումից, այսպես մնանք այս իրավիճակի մեջ։ Շնորհակալություն։ Պարոն Թորոսյան, թույլ տվեք չհամաձայնվել ձեր այն ձևակերպմանը, որ մենք այդ պատանուն հանձնելով, վերադարձնելով բարեկամական ժեստ ենք արել Թուրքիայի նկատմամբ, որովհետև ես կարծում եմ, որ այդ քայլը համապատասխանում է մեր էությանը, մեր պետական և ազգային էությանը, մենք երբեք չենք գնա այնպիսի աբսուրդի, որ մոլորված պատանուն ներկայացնենք որպես միջազգային ահաբեկիչ և նրանք կտանքների ենթարկենք և անմարդկային վերաբերմունքի ենթարկենք։ Դա Թուրքիայի նկատմամբ բարեկամական ժեստ, որպես այդպիսին քաղաքական առումով ես չեմ համարի, ես կհամարեմ դա տրամաբանական, սովորական, մարդկային քայլ, որը հատուկ է մեր ժողովրդի էությանը։ Ինչ վերաբերվում է հարաբերություններին, ես ըստ էության Տիկին Առաքելյանի հարցինի պատասխան, ասացի, պատասխանեցի այս հարցին, բայց ուզում եմ մի այսպիսի նրբության մասին խոսել, եթե խոսակցություն ես այսքան հեռու գնաց։ Տեսեք, օրինակ կան վերլուծաբաններ և միջազգային վերլուծաբաններ, որոնք ասում են, որ տրամաբանական է, որ այս պայմաններում Միացյալ Նահանգները, Ամերիկայի Միացյալ Նահանգները փորձեն Հայաստանի հետ բանակցություններ վարել, որպեսզի նրանք Իրանի հետ հարաբերություններում որոշակի սահմանափակումներ մտցնեն, սահմանի թափանցիկության հարցում սահմանափակումներ մտցնեն և այլն։ Բայց այդ նույն վերլուծաբանները հարց չեն տալիս, իսկ ինչու այդ նույն երկրները չպետք է նույն քաղաքականությունը կամ նմանատիպ քաղաքականություն վարեն Թուրքիայի հետ կամ Թուրքիայի նկատմամբ։ Ինչու են բոլորը այդպես հարմարվել են իրավիճակին, որ Թուրքիան պետք է Հայաստանի հետ սահմանը փակի և անսովոր է նրա համար, որ Հայաստանը Իրանի հետ սահմանը պետքա չփակի։ Այդ ինչի՞ց է այդ տրամաբանությունը։ Այսինքն նրանից, որ ինչ-որ մեկը համարում է, որ իրենք այնքան ինքնուրույն են, այնքան պետություն են, որ կարող են իրենց ազգային շահերի վրա հենվեն, Հայաստան այդպիսի պետություն չի, ով այդպես մտածում է, սխալվում է։ Եվ ձեզ ուզում եմ ասել, վերջերս քննարկող շատ մամուլում սոցիալական ցանցերում քննարկվում է, վայ, ես արտաքին քաղաքական հաջողությունը, անհաջողությունը, վայ, ես ինչա կատարվում։ Եվ ես ուզում եմ ասել հետևյալը, վերջերս պարզվում է, որ Հայաստանում գործող
մի դիվանագետ, զեկույցա գրում իր երկրի արտաքին գերատեսչությանը, ասում է, գիտեք ինչ, ես Հայաստանում քաղաքականությունը ոնց վերլուծում ենք, ես Հայաստանը ուզում է դառնա տարածաշրջանային եւ միջազգային գործոն, ես սենց ոնց կլինի, ես ուզում եմ ասել, այդպես է եւ այդպես շարունակելու է լինել, որովհետեւ Հայաստանի ժողովուրդը իր իրականացրած քաղաքական աննախադեպ իրադարձություններով այո վաստակել է այդպիսին լինելու իրավունքը եւ Հայաստանի կառավարությունը եւ համոզված եմ ոչ քաղաքական էլիտան հենց այդպես էլ ընկանում է Հայաստանի այսօրվա միջազգային քաղաքականությունը